Բարեկամներ, ձեզ հետ Սամբատն է, այսօր մենք կխաղանք Mortal Kombat ու կբացեմ մի հատ Զանատոյն աբով։ Բացում ենք, ինչպես գիտեք նախորդ վիդեոյում մեզ ընկավ Տակեդան, հետ շատ լավ է, որովհետև ինքը շատ ուժող պերսոնաժ է, լավ բացեցինք Սպեցլիոն 3, Սիլիբյանի դեպանիտիլներից պատրոնի, հալավ, ու ադիրժիմի կենշիս լիանյա, արդեն 1365 կյանք ու 1395, զդարովյա, ես իրենք ուժաղացնեմ իհարկե, դե ինչ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը, պակա, պակա, պակա,